Կադաստրի կոմիտեի հետ կապված գործարքները հնարավոր է կատարել առցանց e-kadastr.am-ի օգնությամբ։ Կայքում գրանցվելու համար սեղմեք մուտք կոճակը, այնուհետև գրանցում։ Լրացրեք անձնական տվյալները և առանց սպասարկման գրասենյակ այցելելու ներկայացրեք դիմումներ, ստացեք ավարտական փաստաթղթեր։ Դրանք կարող եք դիտել, ներբեռնել և տպել։ e-kadastr.am-ում հասանելի է ինքնաշխատ եղանակով կադաստրի կոմիտեի տվյալների միասնական էլեկտրոնային բազայից տրամադրվող տեղեկությունը։ Բոլոր գրանցված իրավունքները, գրանցված որևէ կոնկրետ իրավունքը, անշարժ գույքի միավորի որակական և քանակական բնութագրերը, անշարժ գույքի գործող կադաստրային արժեքը, անշարժ գույքի գործող կադաստրային արժեքի ձևաթուղթը, հաշվարկը, անշարժ գույքի արգուվաճարքի և վարձակալության գործարքների պայմանագրային գինը։ Էլեկտրոնային ծառայությունների մատուցման հարթակը թույլ է տալիս նաև ավարտական փաստաթղթերի իսկությունը ստուգել, համապատասխան դաշտերում լրացնելով փաստաթղթի համարը և գաղտնաբառը, սա կբացառի կեղծ փաստաթղթերի շրջանառությունը։